<N> Գիրքովնան գլուխ առաջին։ Եվ Տիրոջ խոսքը եղավ Ամաթիի որդի Հովնանին ասելով. Վեր կաց գնանին Վ մեծ քաղաքը եւ քարոզի նրա դեմ, որովհետեւ նրանց չարությունը վեր է, է եկելim առաջին։ Բայց Հովնան վեր կացավ, որ Տիրոջ երեցիցը <th>թարսից փախչէ, եւ իջավ հոպե, եւ նինավ գտավ, որ <th>թարսի serdeնում, եւ նրա վարձքը տվավ։ Ու նրա մեջնի չավ որ նրանց է <th>թարսից կնար ጢրոջերեսիցը: Եվ տերը մի մեծ քամի հանեց ծովի վրա, եւ մեծ փոթորիկ եղավ ծովում, է, եւ նավը ուզում էր փշրվել, եւ նավավարները վախեցան, եւ ամեն մարդ իր աստու մեր աղաղակում: Եվ այն կարացիները, որ նավումն էին, գցեցին ծովը, որ իրանց վրայից թեթեվացնեն: Իսկ հովնան էի չեր նավի խորքը, եւ բարկել ու խորքնել: Նավապետ եվ նավապետը նրա մոտ եկավ եւ ասաց նրան. Ինչ ես մրափել։ Վերկած աղագիր քո աստուն։ Գուցե Աստվածի շեմ ես եւ մենք չկորչենք։ Եվ մեկս մեկի ասում էին. Եկեք վիճակ գցենք ու իմանանք, թե ում պատառով է եկել մեզ այս ճարիքը։ Եվ վիճակ գցեցին։ Եվ վիճակը անցավ հոֆնանին։ Եվ նրան ասացին. Մեկ ASCII մեզ թե ո՞ն պատճառով է այս ճարիքը եկել մեզ վրա Ինչ է քո բանը եւ որտեղից ես գալիս Որն է քո երկիրը եւ դու ո՞ր ժողովրդից ես Եվ նա նրանց ասաց Ես հեբրայցի եմ եւ ես պաշտում եմ երկնքի Աստծուն Տիրոջը որ ստեղծել է ծովը եւ ցամաքը եւ այն մարդիկը վախեցան մեծ վախով եւ ասացին նրան Դա ինչ ես արել դու որովհետև այն մարդիկ նիմացան որ նա փախչում է ጢրոջ երեսիցը որովհետև պատմեց նրանց եւ ասացին նրան men քեզ ինչ անենք որ ծովը դաثارեմ ես վրա որովհետև ծովը գնալով ալեկոծվում էր եւ նա ասեց նրանց արեք ինձ եւ գցացեք ինձ ծովը եւ ծովը կդաثارե ձեզ վրա որովհետև ես գիտեմ որին պատճառով է եկել այս մեծ փոթորիկը ձեզ վրա Եվ այն մարդիկը դիաբարում էին, որ իթ հասնեն ցամաքին, բայց չէին կարողանում, որովհետև ծովը գնալով ալեկոծվում էր նրանց վրա։ Եվ նրանք աղաղակեցին Եհովային ու եվ ասեցին. «Օ՜, Եհովա, աղաչում ենք։ Թող չկորչենք այս մարդի անձի պատճառով, եւ անմեղ հարուն մի դնի մեզ վրա, որովհետև դու ո՞վ ես, Եհովա, ինչպես որ ուզում ես, անում ես»։ Եվ առան Հովտանին եւ ծովը գցեցին նրան։ Եվ ծովը դաթարեց իր կտաղությունիցը։ Եվ այն մարտիկը մեծ երկյուղով ախեցան տերիցը։ Եվ զոհեր մատուցին ծիրոճը եւ ուխտեր արին։ Եվ Տերը հրամայեց մի մեծ զկան, որ Հովնանին կուլտա։ Եվ Հովնանը զկանփորումներ 3 օր եւ 3 գիշեր։ Գիրքովն գլուխ երկրորդ։ Եվ Հովնանը աղոթ կարավ Տերաստուն զկանփորիցը եւ ասեց։ Իմ ներոցունիցը կանչեցի դեպիտերը եւ նա ինձ պատասխանեց Անդունդի փորից ահակեցի եւ դու լսեցիր իմ ձայնը եւ դու ինձ գցեցիր անդունդը ծովերի մեջ եւ հեղեղներն ինձ ապաշարեցին Քո բոլոր կողակները եւ ալիքները անց են կենում ինձ վրայով եւ ես ասացի ես ֆռընտված եմ քո աչքի առաջից սակայն էլի պիտի նայեմ քո Սուրբ տաճարին Ինչոր ժապատեցին ջրերը, ինչեւ հոգիս։ Անդունդին սباشարել էր։ Կնյուն գլխից փաթաթվեցավ։ Ես սարերի հիմաց մոտնի չա։ Երկիրն իսնի գերով յետևիս էր հավիդյան։ Բայց դու իմ կյանքը հանացիր կորուստիցը, ով իմ տեր աստված։ Հոգիսից վրանավղելիս հիշեցի տիրոջը։ Եվ իմ աղոթքը քեզ մոտ հասավ, քո սուրբ տճարը ոչ ունայնությունների նայողները իրancs լինելու ողորմությունը թողում են բայց ես օրհներգության ձայնով քեզ զոհ պիտի մատուցանեմ արած խոստմունքս պիտի կատարեմ բրկությունը տիրոջն է զկանը, հովնան, երորդ, եւ Տերը հրամայ ձկանա եւ նախովնանին փսխեց ծամակը գիրքովնան գլուխերորդ եւ տիրոջ խոսքը երկրորդ անգամ եղավ ովնանին ասելով Վերկաց գնանին Վ մեծ քահակը եւ քարոզից նրա դեմ այն քարոզությունը որ ես քեզ կասեմ եւ Հովթանը վերկացավ եւ գնաց նին Վ ծիրոջ խոսքին համեմատ եւ նին Վ մեծ քահակ էր աստուհամար 3 օր վաճանապար եւ Հովթանը սկսեց քահակը մտնել 1 օր վաճանապար եւ քարոզում էր եւ ասում դեռ 40 օր կա եւ նին Վ պիտի կորցանվի եւ նին Վ-ի մարտիկ հավատացին աստուհուն Եվ ծոմ հրատարակեցին եւ քուրցեր հական մեծերից մինչեւ պստիկները եւ խոսքը հասավ Նինվեի թակավորին եւ նա վեր կացավ իրաթորիցը եւ հանեց պատմուճանը իր վրայից եւ քուրց ակավ եւ նստեց մոխրի վրա եւ կանչել տվավ ու ասեց Նինվեյո մա թակավորի եւ նրա մեծամեծների հրամանով նասելով մարդ եւ անասուն արչար եւ ոչխար ոչինչ չճճաշակեն չարացեն Են, եվ ջուր չխմեն։ Եվ քուրց հักտեն մարտիկ եւ անասունք։ Եվ ուժով աղակեն առաստված։ Եվ ամեն մարդի եդդռնայից ճարճանակարիցը եւ իր ձերքերում եղող անիրավությունիցը։ Ով գիտե, գուցե Աստված եդդռնա եւ զղչա։ Եվ եդդռնա իր սաստիկ բարկությունիցը, ու մենք չկորչենք։ Եվ Աստված տեսավ նրանց կործերը, որի եդդռնա իրան ճարճանակարիցը։ Եվ աստված շղճած այն toCharArrayած մասին, որ ասել էր, թե պիտի անեն նրանց, եւ ճարավ։ Գիրքովնան գլուխ 4։ Եվ Հոֆնանը դրդտմեց մեծ ծտմությունով, եւ զայրացավ։ Եվ աղոտ քարավ Տիրոչա եւ ասեց. «Օ՜հ տեր, սա չէր իմ խոսքը, քանի որ դեռ իմ երկրում նա էի։ Դրա համար է լաճապարեցի, որ փախչեմ Թարսիս։» Որովհետեւ գիտեի որդո ողորմած գտած երկայնամիտ եւ բազում ողորմ աստված ես եւ գզղչած ճարիքի համար եւ հիմա ով դեր աղաչում եմ ար հոգից ինձանից որովհետեւ մեռնելես ապրելուցս լավ է եւ Տերն ասեց միթե լավ է որ բարգացելես եւ հովտանը դուրս եկավ քահակիցը եւ նստեց քահակի արևելյան կողմին եւ իրան համար այնտեղ մի հովանի շինեց Եվ նրա таки նստեց շուքի մեջ, ինչև որ տեսնէ, թե ինչը լինելու քահակին։ Եվ Տեր Աստվածը հրամայեց մի դդտնենու, որ նա վեր ելա հովfnանի վրա, որ շուքան է նրա գլխի վրա, որ նրան ազատ է իր տարապան քիցը։ Եվ հովfnանը ուրախացավ դդտնենու վրա մեծ ուրախությունով։ Եվ Աստված հրամայեց մի ворտնի առաջոտ Վարշալուս ծակելիս, եւ նազարեց դդտնենուն։ Եվ սա ճորացավ եւ Yerevan Երբ որ արեգակը ցածಕեց, այն ժամանակ Աստված հראմայից հա արևելյան խորշակարքում եւ արևը זարկեց Հովնանի գլխին, եւ նա ցոլացավ, եւ իր անձի համար ուզում էր մեռնել, եւ ասեց. Մեռնելըս լավ է ապրելուց ես։ Եվ Աստված ասեց Հովնանին. Միթե լավ է, որ բարգացել ես stdcմենու մասին։ Եվ նա ասեց. Լավ է, որ բարգացել եմ, ոչ էվ մահ։ Եվ Տերն ասեց դո ապսոսոմ աստիթմանի մասին, որի վրա աշխատություն չքաշեցիր եւ որին չմեցացիր, worn որ մե ጊշերվա մեջ ղավ եւ մե ጊշերվա մեջ փչացավ։ Իսկ ես չափսոսոմն ինվեմեց քահակի մասին, որի մեջ կան 120000 մարդից ավելի, որոնք չեն հասկանում իրանց աչ ու զախ церքը եւ շատանասուն։